համար 17 Արամ Խամոյան։ Կիսապաշտպանությունում ըստ նախնական դասավորության կգործեն ձախից համար 21 Երջանիկ Ղուբասարյանը Համբուրգ Գերմանիա, աջից համար 10 Ժիրեր Շաղոյանը Արարատ Արմենիա, կենտրոնում համար 6 Ռաֆիկ Միսակյան Շիրակ։ Առանձնահատուկ է այս հանդիպումը Երջանիկ Ղուբասարյանի համար, նա հիշեցնեմ հիմա կրկին սխալ եւ գնդակ հայտնում է դարպասում, մեր դարպասապանների մոտ սովորություն է դարձել այսպիսի կոպիտ սխալներ թույլ տալը, փոխում են դարպասապանները, սակայն պատկերը նույնն է մնում, ուշ դա շատ ցավալի է, շատ ցավալի է, գնդակ արդեն 7-րդ րոպեին հայտնվում է Հայաստանի հավաքականի դարպասում, իսկական գլխացավանք են դարձել դարպասապանները, ոտքով լավ չեն խաղում եւ թիմակիցներն էլ անընդհատ գնդակը նրանց են փոխանցում, փոխանակ երկար փոխանցումներ կատարեն, ավելի լավ է այդպես, քան ցածրից փոխանցում ոտքով լավ չխաղացող դարպասապահին։ Նաեւ արձանագրենք, որ Գերմանիայի հավաքականը լավ պրեսինգ էր գործադրում, մինչև վերջ պայքարեց Հոտմանը եւ խլեց գնդակ։ Եվ հիմա մենք կարող ենք օգտվել այս սխալից, Ժիրար Շաղոյան փոխանցում հետ, Փարեմուզյան հարված եւ դարպասապահը փրկում է իր թիմին, այնտեղ անդրադարձ եղավ եւ դաշտ։ Եվ վտանգավոր դիրքում Տուգանային հարված եւ չդիմելու եւ բարելավելու շատ տեղ ունի, սակայն արդեն հիմա զգացվում է, որ ունի հեռանկարներ, բայց դեռ պետք է պայքարի հավաքականի հիմնական կազմում իր տեղը ապահովելու համար, հիմա շատ վտանգավոր է, դա տրամաբանական է, քանի որ մրցակիցները իրոք ավելի լավ տեսք ունեին, թե հոլանդացիները, թե պորտուգալացիները, վտանգավոր է արված այս անգամ դարպասապահ Էրիկստին։ Հավաքականում հիմա վտանգավոր են եւս մեկ անգամ սխալ ենք թույլ տալիս, հարված եւ 0-2, ինչ կարելի ասել, եթե գերմանացիներն էլ չցանկանան, մենք ամեն ինչ անում ենք, որ նրանք դառնան գոլի հեղինակ։ Այստեղ Արամ Խամոյանը հեռացրեց գնդակը, այնուհետև պայքարի մեջ մտավ Դավիթ Փարեմուզյանը, ցանկանում էր առաջ նետել գնդակը, սակայն գերմանացիները այնպես ճնշեցին, որ խլեցին գնդակը ու գրավեցին դարպասը, նման դիրքերում պետք է ավելի ապահով գործել, միգուցե պարզապես հեռացնել գնդակը, այլ ոչ թե փորձել շրջանցել մրցակցին ու հետո ինչ-որ գործողություն կատարել, բնական է, որ պետք է պատժեին գերմանացիները նման դիրքերից։ Կեսը կորստելու ոչինչ չկա, սա այս մրցաշարի վերջին խաղակեսն է եւ վերջին ուժերը պետք է ներդնել ու բեկել այս հանդիպանը, թասկը լավ հարված է կատարում Արմեն Հովանիսյանը, թե եւ սա դեռ դատը վճիր չէ, այսօր առայժմ հնարավոր է շտկել դրությունը, ամենայն դեպս հիմա վտանգավոր է եւ հենց խոսքիս վրա հաստորեն կարծես դատը վճիր է դառնում, 0-3 Գերմանիայի հավաքականը երապատկում է իր առավելությունը եւ ցավոք սրտի այսօր էլ միգուցե խոշոր հաշիվ տեսնենք երրորդ մրցավեճում, նույնպես ամենայն դեպս իրադարձությունների ընթացքը դրան է տանում, Գերմանիայի հավաքականը իր պահերը լավ է օգտագործում, զախ եզրից շատ լավ անցում ձեռնարկեց Գերմանիայի հավաքականի կազմում փոխարինման մտած Դենիս Յաստրժեմսկին, հերտայի ֆուտբոլիստը, Կարեն Հովանիսյանը նրա առաջխաղացումը կանգնեցնել չկարողացավ եւ մեր պաշտպանների իներտությունը գերմանացիներից, ու այս հանդիպումը դեռ չի ավարտվել, կես ժամից ավել ժամանակ կա հաշվի մեջ փոփոխություններ մտցնելու համար, անհատական գործողությունները ոչինչ չեն տալիս մեզ, հիմա շատ լավ դիրքում են գերմանացիները եւ իրոք ասելու ոչինչ չկա, այլևս ուժեղ է Գերմանիայի հավաքականը մեզնից եւ վերջ, այլևս ավելացնելու բան չկա,
ամենից հիանալի արեցին այս դրվագում երրակայել շատ լավ կոմբինացիա էր Էրիկ Հոտմանը դուբլի հեղինակ դարձած ֆուտբոլիստը այստեղ նաև հարցունավետ փոխանցում է գումարում իր հաշվեքշրին շատ լավ նկատեց թիմակցին ով աչից անարգել մտավ տուգանային հրապարակ ընդունեց գնդակը եւ շատ հանգիստ վարպետորեն գնդակ Արսեն Եղիազարյան հերթական սխալը պաշտպանությունից դուրս գալու ժամանակ իսկ գերմանացիները հիմա ինչ կանեն հարված եւ Էրիկ Մելիքսեթյանը տիրում է գնդակին թիմի ցուսադրած խաղում ակտիվացավ մեր հավաքականը իսկ այս դեպքում տեսնենք թե ինչպես կլինի եւս մեկ անգամ սխալ ենք թույլ տալիս եւ գերմանացիները ներում են մեզ ամենայն դպս Հայաստանում են չեն դաթարում գրոհել գերմանացիները լավ փոխանցում էր եւ եւս մեկ անգամ մեզ ներեցին այս դրվագում հերթական փոխանցումը այս անգամ ոչ դաժանաբար են գործում 5-րդ գնդակն են ուղարկում մեր հավաքականի դարպասը խոսում էի առաջին խաղակեսում Յան Օրել Բիսեկի մասին այս ֆուտբոլիստի բարձրահասակ կենտրոնական պաշտպանի մնաց դուգանային հրապարակում սպասեց եւս մեկ փոխանցման ու այն ստացավ Սամուել Լենգլեի կողմից երկրորդ հարկում նրա այդ պայքարում էր կամ փորձում էր պայքարել Երջանիկ Ղուբասարյանը սակայն գործնականում դա անհնար էր հսկա է այս ֆուտբոլիստը նույնիսկ զարմանալի է որ այսքան երիտասարդ է դատելով նրա պարզապես փորձարկումներ կատարելու նպատակով ու այս առումով շատ հետաքրքիր է լինելու մրցաշարի վերջին հանդիպումը որը վերածվել է եզրափակիչի որ հավաքականը հաղթեց նայել կդառնա հաղթող միասին վերցրած Հիմա միգուցե մենք կարողանանք դա անել Շաղոյանը ազատ է Հիանալի է գործում մեր հավաքականի ֆուտբոլիստ Արմեն Հովանիսյանը դուրս է գալիս եւ դարպասապահը տիրում է գնդակին եւ ինչու չփոխանցել հիմա Ոդկը շատ լավ պարզեց Լուկա Պլոգմանը դարպասապահը եւ այստեղից հիշեցրեց Տերշտեգենին նա է սիրում Ոդկը այնպես պարզել որ Շաղոյանը եթե ստանար գնդակ ապա կգրավեր դատարկ դարպասը Հարցակվող է Արմեն Հովանիսյանը եւ հարցակվողները շատ դեպքերում ժլատություն են անում ու սա այդ դեպքերից մեկն է իսկ գերմանացիները մեզ արդարացիորեն պատժում են 0-6 ասա մաստեր կլաս ինչպես ասում են թե ինչպես է պետք եզրափակել գրողները ու ավելի իրական էր մեր գոլային պահը սակայն մենք այն գոլի չվերածեցինք 0-6 դաժան արված մեր հավաքականին փոփոխություններ հերթական հիմա տեղի կունենան բայց դա ինչ որտեղ երկրորդական է դառնում Մարտին Գրիգորյանին հեշտությամբ շրջանցեց եւ տեսեք ինչքան ազատ են ուղղակի սա ծիծաղելի է Մաքսիմիլիան Բաուերը դարձավ գոլի հեղինակ փոխարինման մտած ֆուտբոլիստը ու ուշադրություն դարձրեք թե փոխանցումից հետո Հանցովը, ընդ որում պաշտոնական Բրեմենյան երաժիշտների կազմում խաղադաշտը դուրս եկել Իսկ հիմա 11 մետրանոց կանոնները խախտեց Հիմա կտեսնենք թե ով Աշթևում ազատորեն ընդունեց գնդակը եւ փոխանցեց ու մեր ֆուտբոլիստին մնում էր միայն հացվել է խաղադաշտից մենք 10 հոգով ենք մնացել եւ այսպես հարված եւ 07 սա կարծես մի երազ է շատ դաժան երազ որից հետո ցանկանում ես արագորեն արթնանալ եւ մոռանալ բայց ցավոք սա երազ չէ եւ սա իրականություն է ու դրանից չես փախչի Փոխանցում տուգանային հրապարակ եւ քանի որ
բարդությունը ցավալի է, բայց այլ ավելի ցավալի կլինի, եթե մենք մեր սխալներից դասեր չխաղենք եւ հետագայում էլ նման արդյունքներ գրանցենք։